բոլորի նպատակը երեխեքն է, ոչ մի ուրիշ բան չի մասին։ Ամենահավանաբար կազմակերպած իմանա, եթե 5 հոգի են մտնես մարտի մտնում, որ իրականում հարց ունենան, ոչ թե 41-ի պատերազմից բան հարցնել կամ եսին։ Օրինակ ին բանը ես ուզեի, որ ինքը հանային, հետեր ասեք կներեք ծնողներ ջան, կներեք գերիներ ջան, մենք սխալվել ենք, սխալ արտահայտություն ենք արել։ Ես